Բայց ուզում եմ նաև ներկայացնել Մոսկվայի պահվածքը այս պահին։ Մոսկվան այս պահին առաջարկում է գնալ Եվլախ հանդիպման, ուզում է Եվլախ, այսինքն Մոսկվա չէ կազմակերպում, այսինքն այլ երկրում չի կազմակերպում, նամանավանդ որ մեզ արդեն սկսել են ազատագրական պայքարում մասնակցած մարդկանց սկսել են հատ-հատ արդեն առևանգել, Վագիվ Խաչատրյանի օրինակը մենք տեսանք, եւ այս իրողության պայմաններում Մոսկվայի առաջարկը կարելի ասել իզդեված իստվայա մեր նկատմամբ։ Ես ամենին, այդ ամենին պատասխան նրանք ստանալու են, բայց քանի որ ասում եմ ԱՄՆ-ից եւ Եվրոպայից կան կոնկրետ առաջարկներ մեզ, մենք սպասում ենք այդ առաջարկներն էլ իմի բերենք, տեսնենք իրոք կա առաջարկ կոնկրետ թե ոչ, արդեն մնացածը որոշելու ենք ինքներս, ինչ անենք, որտեղ ենք գնում։